Ադրբեջանի արտգործ նախարար Ջեյհուն Բայրամովը կոչ է արել անհապաղ ազատ արձակել Հայաստանում ձերբակալված ադրբեջանցի զինծառայողներին։ Այս մասին նա հայտարարել է ԱՄՆ պետքարտուղարի Կովկասում բանակցությունների գծով ավագ խորհրդական Լուիս Բոնոյի հետ զրույցի ժամանակ։ Ռուսաստանի արտգործ նախարար Սերգեյ Լավրովն այցելել է Բրազիլիա, հայտնում է ՌԴԱԳՆ Telegram-յան ալիքը։ Նշվում է, որ Բրազիլիան դարձել է առաջին երկիրը, որն այցելել է Սերգեյ Լավրովը ապրիլի 17-ից 21-ը նախատեսված Լատինաամերիկյան շրջագայության շրջանակներում։ Մեծ յոթնյակի G7-ի երկրները հանդես են գալիս ռազմավարական կայունության բնագավառում Ռուսաստանի Դաշնության և ԱՄՆ-ի միջև երկխոսության շարունակման օկտին, այս մասին ասված է միջուկային զենքերի չտարածման վերաբերյալ G7-ի տնօրենների խմբի տարածած հայտարարությունում։ Եվրոանձնաժողովի նախագահ Ուրսուլա ֆոն դեր Լայնը հայտարարել է, որ դեռևս որոշում չի ընդունել, արդյոք Կրկին առաջադրելու է իր թեկնածությունը Եվրոանձնաժողովի ղեկավարի պաշտոնում։ Այդ մասին տեղեկանում են 10 գործակալությունից։ Ճապոնիան բողոքի հայտնել Ռուսաստանին կապված հյուսիսային տարածքների Կունաշիր, Իտուրուբ, Շիկոտոն, Հոբոմայի շրջաններում զորավարությունների անցկացման հետ Արմեն Պրեսի փոխանցմամբ Տոկիոյում կայացած մամուլի ասուլիսում այս մասին հայտարարել է Ճապոնիայի կառավարության գլխավոր քարտուղար Հիրոկադզու Մացունոն։ Իրանի նախագահ Էբրահիմ Ռայսին Սաուդյան Արաբիայի թագավոր Սալմեն բին Աբդել Ազիզ Ալ-Սաուդին Թեհրան այցելու հրավեր է ուղարկել։ Այս մասին հայտնել է Իսլամական Հանրապետության արտաքին գործերի նախարարության պաշտոնական ներկայացուցիչ Նասր Քանանին։ Մարտին Չինաստանի պաշտպանության նախարարի և պետական խորհրդարանի պաշտոնը ստանձնած Լի Շանֆուն ապրիլի 16-ին ժամանել է Մոսկվա, այցը կտևի մինչև ապրիլի 18-ը։ Մոսկվայում չինացի նախարարը հանդիպել է իր ռուս գործընկեր Սերգեյ Շոյգուի և ՌԴ նախագահ Վլադիմիր Պուտինի հետ, հայտնել է ՌԴ նախագահի մամուլի քարտուղար Դմիտրի Պեսկովը։ 3 Շվեդիայում մեկնարկել են վերջին 25 տարվա ընթացքում խոշորագույն Ավրորա 23 միջազգային զորավարժությունները։ Ըստ Շվեդիայի պաշտպանության նախարարության դրանք կտևեն մինչև մայիսի 11-ը։ Զորավարժություններին մասնակցում են նաև ԱՄՆ-ն, Մեծ Բրիտանիան, Ֆինլանդիան, Լեհաստանը, Նորվեգիան, Էստոնիան, Լատվիան, Լիտվան, Ուկրաինան, Դանիան, Ավստրիան, Գերմանիան և Ֆրանսիան։ Այս մասին տեղեկանում են 10 գործակալությունից։ Իրանի և Ադրբեջանի հարաբերություններում խնդրահարույց գործոններ կան, որոնցից մեկը Իսրայելն է։ Այս մասին ճեպազրույցի ժամանակ հայտարարել է Իրանի ԱԳՆ մամուլի խոսնակ Նասեր Քանանին։ Նրա խոսքով Իսրայելը փորձում է ոչ միայն երկու երկրի, այլև ընդհանուր իսլամական աշխարհում ստեղծել պարակտում և անկայունություն ու առաջացնել տարաձայնություններ։ Սուդանի մայրաքաղաք Խարթումում գտնվող միակ հայկական եկեղեցին հայտնվել է երկրում արդեն 3 օր շարունակվող բախումների կիզակետում։ Այս մասին Արևելքին հայտնել են Խարթումում ապրող հայկական համայնքի ներկայացուցիչները։ Ապրիլի 18-ից 19-ը նախատեսվում է Իսրայելի արտաքին գործերի նախարար Էլ Քոհենի պաշտոնական այցը Ադրբեջան։ Այս մասին հայտնում են իսրայելական լրատվամիջոցները։ Իսրայելի արտգործ նախարարը Բաքվում կմասնակցի Ադրբեջան-Իսրայել միջկառավարական հանձնաժողովի նիստին։ Իսրայելական լրատվամիջոցները տեղեկացնում են նաև մայիսին նախագահ Իցակ Հերցոգի Ադրբեջան սպասվող այցի մասին։